Այս տարվա առաջին երամսյակում ամուսնությունների տիպը նախորդ տարվա ցուցանիշը գերազանցել է 5%-ով, ամուսնալուծությունները նվազել են 17%-ով։ Հա՞, մենք էս ամենի հետ ոչ մի կապ չունենք, էս ամենի հետ կապ ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով երկրում ինքը իր կարգավիճակը եւ տրամադրությունը մեր կապենա, որ հավաքագրում ենք եւ ներկայացնում ենք ձեզ։ Մնացածը անում ենք քաղաքացիները այդ թվում լրացման միջոցով։